Դեկտեմբերի 17-ին տեղի ունեցավ Ամբակ Հայաստանում առաջին մենթալ թվաբանության կենտրոնի տարեվերջյան Mental Match 2017 մրցաշարը։ Մրցաշարը անցկացվեց կենտրոն և Դավիթ Հաշեն վարչական շրջանների ղեկավարների բարձր հովանու ներքո Դավիթ Հաշենում գտնվող IQ կենտրոնում։ Մրցաշարին իր մասնակցությունն է ցուցաբերել կենտրոնի 5-ից 15 տարեկան մոտ 100 աշակերտ։ Աշակերտները մրցել են ըստ տարիքային խմբերի և հնարավորություն են ստացել իրենց ուժերը փորձել ինչպես գրավոր, այնպես էլ բանավոր վարժություն։ Մրցույթի բոլոր հաղթողներն ու մասնակիցները պարգևատրվել են դիպլոմներով, պատվոգրերով և նվերներով։ Մրցաշարի հիմնական նպատակն է երեխաների մոտ մեծ ավելի մեծ ցանկություն առաջացնել մենթալ թվաբանությամբ զբաղվելու, հա, և առաջ է բերում նաև այնպիսի ունակություն, ինչպիսին է ցանկացած հաշվիչից ու համակարգչից արագ հաշվելը։ Mental Match 2017-ն անցկացնելու հիմնական նպատակը երեխաներին մոտիվացնելն է ավելի եռանդով զբաղվել մենթալ թվաբանությամբ, քանի որ մենթալ թվաբանությունը ուղեղը մարզելու և ուղեղի աջ և ձախ կիսագնդերը միաժամանակ զարգացնելու յուրահատուկ ծրագիր է։ Այն ձևավորում է այնպիսի ունակություններ, ինչպիսիք են լսողական և տեսողական հիշողությունը, կենտրոնացումը, վերլուծական մտածողությունը, այլընտրանքային մտածողությունը, տրամաբանությունը։ Mental Match մրցաշարը շարունակական է լինելու։